I got it. Oh yeah. They're ripping off the sides. Oh my God. Որտե՞ղ եք տանում, որտե՞ղ եք տանում։ Էսի։ Որտե՞ղ եք տանում։ Այսօր։ Որտե՞ղ եք տանում։ Այ ես արա։ Իրավունք չեք տանեք։ Որտե՞ղ էլ տենանք փոկելու են։ Միքչե շարունակեք բզները տեն։ Որտե՞ղ էլ տենանք փոկելու են։ Միքչե շարունակեք բզները տեն։ Որտե՞ղ էլ տենանք փոկելու են։ Միքչե շարունակեք բզները տեն։